Ուրեմն երբ կսե միշտ աղոթել հարադեվության մասին գխոսի։ Արագին մեջ ուրեմն կշեշտե աղոթքի քաղապարը, որու պետք է աղոթել, հստակ է, պետք է աղոթել Աստուծո։ Ինչու պետք է աղոթել Աստուծո, որովհետև ինքն է հոգևոր սնունդի արադահոս եւ անսպար աղբյուրը։ Նայեցեք, աղոթքը նշանակե Աստուծո խոսքը տարածել, աղոթքը նշանակե իրար սիրել, աղոթքը նշանակե անգերձանալ, աղոթքը նշանակե ազնվանալ, անոր համար երբ կսե հարադև, կնշանակե որ վերոյշյալ բոլոր բարեմաստությունները հոգևոր որպես արժանիք, արժեք, արակինություններ պետք է մեր մեջը սպրվի։ Եվ այստեղ նայեցեք աղոթել իմիջայլոց որբե վայրիներուն, սկավորներուն, դգարներուն, հիվանդներուն համար, որովհետև վերջավորության Հագոբոս առաքյալ ինչ կսե իրար համար աղոթեցեք։ Եվ ամբողջ այս մեծ պահոց ժամանակաշրջանը, եթե նկատի ունենաք, ինչ է, պահեցողության շրջան է, որում մեջը միշտ կշեշտվի ապաշխարության ընթացքը, թեև այդ ապաշխարությունը ցավոք իսիտ եկեղեցվո մեջը փարային արդասանություն է, ապաշխարությունը պետք է գյանքի վերածվի, այսինքն մարդիկ ապրին, եւ ապաշխարությունը զղջումով կսկսի, երբ որ մարդը սկսի քիդակցությամբ ինքզինքը քննարկել, հետեւաբար աղոթք, փարիք եւ ողորմություն այս ամբողջ մեծ պահոց ժամանակահատվածի մեջը։ Եվ շատ հաճախ մենք որպես հոգեվորական կամ աշխարական, հոգևոր քույր կամ հոգևոր եղբայր կամ քրիստոնյա անձ, ես կուզեմ հարց տալ այստեղը, որ մեկ երևույթը ավելի դժվար է, երբ հիմա ավետարանին այս խոսքերը կլսենք աղոթքի հետ կապված, քրիստոնյա ըլլալը դժվար է ավելի, թե լավ մարդ ըլլալը, հոգևոր ըլլալը ավելի դժվար է հոգևոր եղբայրը, հոգևոր քույրը, թե լավ մարդ ըլլալը։ Իմ պատասխանս լավ մարդ ըլլալն է, եւ մարդ լավ գլա, երբ որ իր գաբը մդերիմ գբահե Աստուծո հետ, որովհետեւ ամբողջ ապաշխարությունը, եթե նկատի ունենանք քրիստոնեական հավատքին մեջ, եկեղեցվո վարդապետության կամ քրիստոնեությունը կամ հոգևոր գոչվիլը, հոգևոր խմբակցությունը, եկեղեցասիրած եղբայրակցությունը նկատի ունենանք, ինչ է, ոչ ցև է, ոչ չափ է, ոչ բաշտամունք է, ոչ ալ պարապանություն է, այլ գյանք է, եւ այդ գյանքի մեջ պետք է թրսեւորե աստվածահաջող գործերը։ Եթե մենք ավետարանը միայն որպես գիտություն, գիտելիք ունենանք, մենք կգործընծնենք հոգևոր գյանքը մեր մեջը։ Մյուս կողմեն, նայեցեք, հոգևորական ըլլալը, խաչ բռնելը, հոգևոր ըլլալ չնշանակեր։ Քարոզելը կամ ապաշխարության մասին խոսիլը նույնիսկ հոգևոր ըլլալ չնշանակեր։ Անոր համար ինչ կսե միշտ պետք է աղոթել առանց վհատելու, առանց ցանցրանալու։ Այստեղ հարցում կգա մեր մտքի մեջ, որ երբ մենք միշտ աղոթենք, արդյոք Աստված մեզ չցանցրանար։ Պատասխանը ոչ է, որովհետև Աստված իր օվկիանոսի սրտով անսպար աղբյուր է եւ ըշտեմարան բոլոր դեսագի, թե թախանցանքները մեր, թե խնդրանքները, թե խոսքերը, թե աղոթները իր օվկիանոսի մեջը առնելու համար։ Անոր համար մենք պետք է հուսադինք այդ է թասը, որպե վայրին եւ դատավորի արագեն մեզ եկած, ինչու, որովհետեւ այրին գսե չհուսահատեցավ իր թադին մեջը։ Բայց ցավոք իսկ երբ մենք այսօր պահանջ ունենք եւ այդ պահանջը մեր բարեկամը եկեղեցին զաստված չկուացներ, ցավոք իսկ մենք կհեռանանք եկեղեցին եւ
անհավատ կլինեն կամ հոգևոր ընկերակցություն են գերանանք այսինչին գեցվածքին կամ ժխտական վերաբերումին պատճառով։